Ես հանդեր տելևիզատորով եմ, մենակ Անուշիրը ման չբերների մասին կխոսեմ։ Դուք ունեք անցանկալի մազեր, շտապեք մեզ մոտ եւ մենք օգնենք ձեզ։ Կամ Անուշիրը ման մազոնների մասին։ Համեցեք Փառանձեմ մազահեռացման կենտրոն եւ մեր մասնագետները կօգնեն ձեզ։ Մենք միակն ենք, որ հեռացնում ենք մազերը նարկոզի ժամանակ։ Թող։ Ջիլիզ են քաշվելսում դիս։ Կամ Ջայլ վախտսկի մեծնունդը չի դեն ուտեղ մազունին կուտեղ չտենք։ Լսում ստեղ է բարե մազունները բացի արե պար գերեն։ Խունչ հետո, ինձ հետ ողբերգություն է պատահել։ Կավայ, ինչ եղել, հլաչա։ Ինչ է եղել, Տալվադորա։ Երեկ առավոտյան մահացել է իմ չծնված երեխան։ Ոչ։ Երեկոյան հայրս մահացավ, բաղնիքում երկար լողանալու պատճառով։ Ամա, քեղճ աղջիկ, դե թող հաղթի նոր կսեմ այդ կամ մի լողծի։ Մայրս այսօր առավոտյան մահացավ մեքենայի վթարից, իսկ եղբայրս փողոցում սպանեցին մի քանի ժամ առաջ։ Քեղճ աղջիկ, բա հիմա ես ինչ եմ անելու։ Ես այլևս գնալու տեղ չունեմ, պետք է քեզ հետ ապրեմ։ Սիրելիս, իմ գործերը, բայց ես ամուսնացած եմ։ Տինը ուժեղ մարդ է, նա կդիմանա ձեր բաժանմանը։ Կարծում ես։ Տես, նաբո, տես, տիսկա, հիպնոս գիրեն, հիպնոս, սպես միանազգյուկ մնաս։ Ես նոր սերալն է նոր կաչ է, նոր թազա տեխնիկայով կնկարեն, հբե, պես հիպնոս, պես հիպնոս նասու, ոչխերի պես հասպես կնայես։ Հարգելի ժողովուրդ, վաղը նշելու ենք հայ առաքելական եկեղեցու ամենակարևոր տոներից մեկը, Սուրբ Սարգսի տոնը, որը վերջերս դարձավ սիրո և երիտասարդության հովանավորը։ Այսօր երեկոյան չամուսնացած երիտասարդները քնելուց առաջ շտապում են ուտել աղի բլիթը և տեսնել իրենց սիրեցյալին կամ ապագա ամուսնուն երազում, որովհետև Սուրբ Սարգսի տոնին է կցվել հին ավանդական սովորույթը, աղի բլիթը։ Կավայ, ինչ ղտե, ապրես աղջիկ ջան, ընդի շատ լավ բանը սիր, կարտես թե սոնֆիկիս, սոնսիկիս, բաղթը կպացվի գիտես, շատ կարևոր գործ ունի այսօր, Նաբու ջան, մեր ավանդական տոներին պետք է հետևենք, հբե, եթե մեր ավանդույթների հետևենք, հարսերից շուտ կազատվենք։ Ինչ սոս, մենք իրավունք չունենք գոնե մի օր իրար հետ անցկացնել։ Ախր ես այնքան եմ սպասել վաղվա օրվան, խնդրում եմ, մի բան մտածի, հա։ Անուշ ջան, մտածելը կմտածեմ, ուղղակի մաման առաջինը, որ իմացավ, չէ, քեզ ածեցել։ Մաման այսօր այդ սիրահարների օրնա, գիտես ինչ օրը կգցի քեզ։ Սոս, ինձ մոտ նենց տպավորություն է, որ մամայի հետ ամուսնացած լինեմ, ոչ թե քո։ Հասկաց, աղջիկ ջան, հետ ինձ ես խոսում։ Ուրեմն իմ մորը չես արգում, հա? Ես օջախը դու չես արգում, հա? Ինչ կապունի այդտեղ հարգելը, ուզում ես բարձրուն, չէ, բարձրուն պետք է լուսիկին հարցրու, ես ոնց որ ստրուկ լինեմ այստեղ, ոչ դասի եմ գնում, ոչ մերոնց եմ տեսնում, ոչ տնից դուրս եմ գալիս, շաբաթը երեք անգամ պատիժ եմ կրում, իսկ կյանքը սոս, խնդրում եմ մի բան արա, խնդրում եմ, համար ես քեզ համար անակնկալում, հա։ Բարև Սոսիկ ջան։ Մամ, այդ Անուշը ստեղ, չի՞ որ Անուշին չես բարևում, մենակ ինձ ես բարևում։ Յա, այդ ես պտի Անուշին բարևեմ, հա։ Ես գիտեի, որ այդ տաբաղ ընկած մալը դեռ չմեզի պտի իրարտեմ հանե։ Սիկ իշքան գետնի էր ստե, երկու էր կան գետնի տակն է, Սոսիկ ջան։ Մամա, երես պտի էր ում պեսնեն սերգերոշ, Անուշին պետական բաներ չմնար վրեք, որ բողջը կհավակե տոնու երտակնից։ Պետք չի հասոսին հաշմանդամ դարձնել, ես հենց իմ այլ կգնամ ես տնից։ Անուշի չես ուրում, մի գնա։ Գնա, գնա, գնա։ Մամ ջան, խես լացում, մամ։ Չիտեմ, գուրամ։ Հա, բայց խես լացում։ Քրիստեմ, չիտեմ, գուրամ։ Ամակե, ամակե, աղջիկ ջան, ամակե, շոյնակ գա։ Ենչ եմ կնեց ես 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 ես
Ալ աղջիկ ջան, արդեն բամբազայ, բամբազայ, մնա բանը դիշերանության տան հետ։ Շնորհակալ եմ տիկին ջեմ, ես սրա կարիքը չեմ ունենա։ Ինչի՞, նամուսով շոր է դոնը մարդես հագնի, հա, այնքան եղած չեղածը բացման եկար, որ դարձր չբեր անդես։ Իմ չմերաց ապաճար ես տա պրոյեկտ։ Յա, յա, թանգստացեք, հերիք այն արի միսուտեք։ Ya, et yani mis kabaren o bekmen o dem ha? An mis sige sosik çan. El su toşe naşe. Plaska stofi andeş. Plaska stofa. Et o ksemeti diçe. Sos. Ay. Լավ է կնաց, ավել լավ չեր է կրնա եղնիշ, բայց հեջ է լավ չէ, մի դի կերտա, հեր նումեր է կսեն թե կիսուրն է, տանիս վրանդ է, չէ, արի կեղնի օրը մեր դիմացի չէ մի կյան, հետո ինքն իրա ճարտած ոտքով թե լրա կեղնի, Սոս հավատա, որ տենց ճիշտ է, ես կգնամ մեր տուն, դու կգաս հետևից, ես կգնանք լավ ժամանակ կանցկացնենք, հետո կգանք մոմենտ կասենք բարի շել։ Ոայ, Անուշ, չես պատկերացնում ոնց էի վախեցել, ինձ թվաց թե իսկականից ուզում ես գնալ, ոայ, Անուշ, իշխիլացի ես ոնց են քեզ հարգում, սիրում։ Անուշ ջան, Ախր, սուրցակիսի տոնն է, չէ։ Ես ու դաժան չեմ, որ զուրկերին ես ազիզորով բաժանեմ։ Համեն ես շատ լավ միտք ունեմ, գիտեք ինչ պտենենք, աղի պրիտ պտենենք ուտենք։ Բայց ես ամուսնացած եմ Սոսի հետ, ես ինչի պիտի ուտեմ։ Գիտես ամուսնացած, որ Սուրբ Սարգիսը ձեր ամուսնության մասին իմանա, շատ կներնի։ Այդ Մարտավի բլիտը մուտեք ու իսկական ձեր ընդրալներին տեսնիք, մենք է տեսնիք թե ինչ պտենենք։ Ինչ ունի, ես չեմ պատրաստում ընտել էլ։ Արկել է սավի, բան կպտացեմ։ Մամ, Անուշ տասմա, որ մենք է տաղի բլիտի ջոգ ենք ընգնում։ Կավայ, սիկվով է գավ, կեցի մե։ Յա, լուսի չան, բարև։ Բարև, Ջեմիկյան։ Ինչ դա, Այ էստի։ Ոյ, Ջիմ ջան։ Հաջան։ Ջիմ, միատ խնդրանք ունեմ էլ։ Սա, սա։ Ջիմ ջան, դու գիտես, որ ես ուր աղի բլիթի օրնա։ Բչիտեմ, բչիտեմ։ Ոյ, բարձրուս էտ ինքոն պետքո։ Եդ իկոր հաստատ պետք է։ Հանուշը դու չգիտես, Սուս, բայց ջիմ ջան դու չգիտես, տենց սովորույթ կա, որ չբեր հարսը պիտի է տաղին միտը սարգի։ Բայց դեզով ասեց, որ ես չբեր եմ։ Հա, տիկի լուսիկ, իմ Անուշը հեչեր չբեր չի։ Ուղակի հանգամանքներն էտպես են դասավորվում։ Յա, հանգամանքներն են մեղավորը, բա լուսիկ ջան։ Յանի, ես Անուշի հանգամանքները կողբեն ստել եմ, թե մի հանգամանքները ունենաս։ Մամ, լավ էլի, գոնե լուսիկ ծայի ներկայությամբ քեզ զսպի։ Գրող դե։ Սուս ջան, Անուշ ջան, Ջեմիկ ջան, այդ չբերը տենց հաստատ չգիտեմ էլի, բայց ամուսնացած երեխա չունեցող աղջիկ էլ ունեմ։ Հարս։ Լավ, լուսիկ ջան, լավ, քեն է, բարձրում, աղը ու ալուրը տուշ, բեր թույն ենք, երեկ երեխան սիրտը թատար բորագի կուզեր, սարկեցի ալուրը սպարբավ։ Եմ դյան, ես էլ ասեցի դու կսարկ է, լավ, լավ։ Եկել է, կել է, կել է։ Հա, եսա բարձրու հետ կուղարկ է։ Կա մինչև տեղի չարշ կուգայի, Ինչի պտի իմ Անուշ հետ բարձրու համար աղի բլիթ սարքի, հեն։ Ես էլ մարդ չտանակ։ Բարձրուի, որ բեր է աղն ու ալուրը մեր տանցախսը քիչ քեղնի։ Ձխտում։ Եկ էլ է, էլ է գրացեք ուղի թադարեք տեսիք անս մի էդան։ Կելի, ես անդեն է տանը։ Սոս,
Ես իմացա ինչ պիտի անենք։ Մենք կդիմենք հենց այն միջոցին, որից ամենաշատն է մամատ վախենում։ Ես համաձայն չեմ Անուշ ջան։ Ես դասի մորած հիմա մաման ամ միանգամել սխալվել է։ Առաջ անգամ ոչինչ կասնիկ գնա կմորանա։ Առաջին անգամ չի դրա համար էլ ասում։ Ես ինչ եկել եմ էսպերտ այդ քո նույն բառերն եմ լսում։ Առաջին անգամ չի կմորանա, կանցնի։ Լավ գոնե ասա ինչ ես մտածել որ մաման տես պիտի վախենա։ Վախը։ Հենց մամա թերթական անգամ ուզենա ինձ տնից վռնդի, այդ հենց այդ պահին ներս կմտնեն մամաս ու ապաս։ Մաման հաստատ դրանից կվախենա։ Նաբու ջան, հիմա ես ինչ խրեմ, որ Անուշը սոսիկիս երազում չտեսնի։ Կամ չխափեց իթե տեսել է։ Երեկ բարև թմբլիկս։ Սեքս բարև հետո։ Երեկ ջան, ես քո վաղվա օրվա համար հանակնկալ եմ սարքել։ Ուզում եմ կարդամ լսես։ Հիմա էկուց վաղար, ես գրեկուց կկարդաս, մի չէ։ Չեմ կարող, միչև վաղը սիրտը չի համբեր, ես ոսոր հիվանդ լինեմ, նայն։ Դե կարդայաս։ Դու ոնց որ նեն գրնես, ոնց որ սարսապ ես այդ։ Ո՞վ է նենք, պատրես։ Չելի կյար հուժան անդեց։ Կներես ես ուրիշ դուղթ եմ վերցրը դրան։ Հեջ ուղթե, դու սիմ տլից հենց իմ, հա, դու սարիք սիմ։ Մինով է, մի ճղայնացա, մոնամու, դու հասկանում ես են կան եմ ոգյորություն շպոտվեր, որ դու ուրիշ բան եմ էր։ Հատ Սիմամ, եթե վաղը չեկաք, իմացի, որ հաստատ հանելու է ինձ տենց, հաստատ, հապեց էտ ինչ պիտի անեք է, որ փոշմանին։ Լուրջ ես ասում, դենք եք դուք, լով, դե լով կխողոք, հո, նա իմ կիսուրին խապելը դժվար բանը։ Սոս, ստացվեց։ Մամատ վաղը հաստատ ինձ չի վրնդի։ Ինչի վաղը ինչ, հա։ Իմորոցո։ Կատակ եմ անում, միշու, ոչ եմ, Անուշ, բայց գիտես ինչ էի մտացում, բայց ինչ կլինի, որ մամայի ասացը սարքես վաղը ու տես, հա։ Խինում եմ, բա որ Գլուխդ կջարդեմ, եթե ուրիշին ես տեսի, գիտես քեզ ինչ օրը գցեմ։ Երևում է, մամայիս հետ հետաքրքիր բաներ ա քեզ։ Ուրեմն ուշադիր լսի Անուշ աղջիկ, այդ բլիթը սարքում ես, ուտում ես ու սաղ գիշեր չես քնում, որովհետև ես եմ տենց ուզում, հասկացա՞ր։ Լավ, սարքեմ, թե չէ հիմա մամատ էլ կգա։ Ջեմիկս, կվացա, սելու գանդիշտ։ Ինկյանք եմ աստը, գիտես ենքան շատ ես, որ չեմ կոնրորոշում, թե որ մասըց սիրեմ։ Ենչ չս կոնրորոշորը, հոգիս սիրեմ։ Սերոսյան, նավ կլի կամ եղ տասը։ Ոս։ Կրապատայի շատ վարպաներ սկսվի։ Ջեմիկ ջան, նոր եմ սկսել, որ գործը կիսը չեմ թողնել, ես ո նաբուն չեմ, որ ամեն ինչ կիսը թողնում ու հեռանամ ես կյանք։ Բայի, շուտ է նոպա, չի։ Բայի, կացնուս վրա նաբուն կադաղել է։ Ջեմիկ ջան, ես այդպես էլ չի հասկացա, նաբուն մեռածա թե չէ։ Կարո՞ղ է, դու իրա մարմինը պահել ես ձեր տանը որպես հուշարձան։ Ստանա, ես կասեմ, հենց իրա երեսին կասեմ, նաբու, քո գնացքը, կուկու, բաղը գնացքը, հիմա իմ հերտն է։ Սերոշան, հենց իմա, թող, ու տրիցս հերացի, հենց իմա գնա։ Ջեմիկ, դու ինձ վրնդում ես քո տանից, հա։ Հա, վրնդեմ, գնա, Կինը։ Ես իկան դուրը կողպեմ։ Հեհ,
բերեց քեզ շանդերը։ Լավ է արագացեմ լուսիկունին։ Նա ինքը առատություն արել որ մենք ձեզ առատ-առատ սարքենք տանենք իրաց, չէ՞։ Բարձրին էլ առատ ուտի ու սոսին երազում ես։ Աղջիկյան, պես ճարդար-ճարդար խոսելու տեղը գրա սերքերը շարժես ու գործես։ Գոն, հանգստացո։ Գրա սերքերը շարժես ու գործես, բերանդ փակես ու երբեք չխոսես։ Քեզանից լավ եղա։ Լավ, անցեք գործի։ Շատ պարապնացինք։ Մամջան, դե ես գնամ, ընկերներս դուրս ինձ են սպասում, գնամ ընկերներիս հետ։ Բայց դեղդ, հա։ Քեզի ուր դեղից ենք։ Հազար եմ ասել, այդ ոնց հետ գործ չունիս, այդ լագոդները քեզի պապրոս քաշերը կսորես։ Ոչ, մամ, չէ։ Քելե, քելե վարդիկի սենյակը հոգևոր քրականություն կա, կդոնում կարտաոշ, պես հոգի չաղդոդվե, որ… Քելե, քելե… Են քոշեն դրած են, կապասում պրայ է ինչ է։ Ոյ բարդ, ինձ եմ կարոտել քեզ։ Սուտրա։ Հանս պես աղջիկ ջան, լավ է, մատները ծիկպա ես պես։ Կեզի ովը սավ աղենս, ովը սավ։ Ես աղի բուլու թավոն, ծնչով անում։ Գեցի մեն, հլը պաժնե իրանից էրգու կդոր էրա խմխմորը, էրգու կդոր անամրիս, ան ասի կուդանք լուսիկ։ Համել աղջիկ ճան, լուսիկի աղի պլի դը հեջ պարդադիր չէ որ աղով էղնի։ Այը դիկ կու գտե անուշիկ ճան, ինչ կան կուզես աղերա։ Անուս պես չես կրա բրով լծես։ Այս շատա, շողտա։ Անուս ճան, որ լիզուտ կդորըմ կար ջեղնիշ, շանտավ ջեղնիշ, հասկրաս կա, մի հագաճարա ենձի, ան կդորմ էլ էր աղերա, անուս պես շատ առողջարար է, ոչ խարիմ չապ չկաս, դե հունձե, հունձե Չեղել անուշ։ Չեմ կարող անունքնեմ, իտքան աղկի անգումս չեմ կերել։ Դու չկնես անկարծք, ես կնել չի կարողը։ Անպայման արդուն մնաս, ասկացար, դու չկնես, այդ վտանգավորով։ Դե հետս մուն արդուն։ Ես էլ չեմ կնի։ Մի վախեցեք, այդ ես եմ, երեխել ճան։ Չէ կակեն։ Ես ինչ ես անում ստեղ։ Ախ, Սոս ճան, անուշ ճան, ջեմիկս այսօրվա օրով ինձ բերվեց, ես էլ որոշեցի երազին հայտվել։ Իսկ կարող է ինձ էլ կարողանակ օգնել։ Չէ հասկաց անուշ, Սերոժի մեր ինչի պիտի օգնի։ Կա մի բան, որ կարող է օգնի։ Դե… Ha
Ay, senin. Seroş, yeteğe gele sirazesi çur kuze sızitasız şem uze kezdiyiz. Yesim na bu iş şem davacane. Yes, Serojiçe. Yes, Surp Sarkisnem, patgamem berelke. Kava hiç kise, Surp Sarkisçe. Yes, şatavat kovkını kem kides. Miş paştelem kes. Hangam mi vodana vorem gerek es hamar. Surp Sarkis yes kegenam. Yergum hom yes kevarem. Sarkis yes kegenam. Pes ամբողջուր հրեշտակներս պես երկենգը, այդ խոսքերը, տելևիզորով կուդանը, դիկիմ խոսքերն է գիտես ես ես ես։ Լավ երկովը կան մորացնանք, ինչ պատգամ ես պերենձի Սուրբ Սարգիս ճան, էլ էլ ճան, եկեք հրեշտակներ ճան, նստեք կլխուս, նստեք։ Չող իրենք կան գնած մնան կողքիս միշ, որ հսկեն ինձ։ Չտե սկսեի, որ կային հանգստան այն մի կիչիլի։ Նստիր զավակս։ Նստեմ։ Դու գիտես, որ վաղը իմ օրն է։ Հպը չի դեմ, Սարգիսյանը պը չի դեմ, թադարեք ենք տեսե, աղի պլիտ ենք է, անուշին ենք եցրը, բանը ավպես խաշլավա ենք է, բանը դեղ շզնավ կանցքս։ Ես վաղը երիտասարդների սիրո հովանավորը պիտի լինեմ։ Հա ինչ կսե, ես չի դեի, էրուր դեղից իմարամ, ախր իմ չայլ վաղթ պես պաներ չի կարգի, դես ես կոմսորի կարդողար է, դեղ է չայլ վաղթս։ Այդ ինչ աստված է։ Հովանավոր կսես։ Այո։ Սուրպ Սարգիս ճան, կրնաս գրկիս տպագրության, հովանավոր է նիս գրկիս տպագրեմ, ես է պոզնի մերեղ եքսել։ Ջեմիկ, դու ինձ նորից նեղացնում ես, խնդրում եմ, այս երիտասարդներին չբաժանես, նրանք ընտրված զույգ են, իսկ վաղը, Ջեմիկ, ես կուղարկեմ ԶԱԳՍ-ի աշխատողներին, որ գրանցեն Սոսի և Անուշի ամուսնությունը։ Իսկ հիմա… Դիկ պարտադիր է, հա՞։ Ջեմիկ, դիկ շատ պարտադիր է։ Լավ, ես գնամ, ուրիշ ընտանիքներ պիտի մտնեմ, իսկ դու քնի… Գնա, Սուրպ Սարգիս ճան, գնա, հա՞։ Է, բայց դուրն են թարավն է, ուր կեղտաս։ Է, գնամ, ջայլներին օրեմ նորվերներնամ։ Սուրպ Սարգիս ճան, ինչ կեղնի, ես փոխին դիվրամ հատ նշանը ձանք է դոք էր, որ առավոտ ծաղին ծուծ տամ օրնձի այցել էր ես։ Այո, հա։ Կավանք էդիք շկեն ես այ մարդ, սմբագտ կտիք ես չզարգի, սմբագ։ Ջեմիկ, ժամանակները փոխվել են։ Միսա, միսա։ Գնացնիներ, դու քնի։ Իշկան ժամում ադուր կաս այդ Եվրոպա դու անեն է, հեմ է, հեմ է փոխվել է, հեմ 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 է, Այս Սերուշ ձյաձյան, դու դեմք ես, կեզ պտի վաստակավորը կոչում տանք, մամային կարողացանք ամուզել։ Մնումա մամանը պապան էլ վաղալավ խաղանը, կամեն չէ։ Ինչ չէ հանեք սրանշում։ Դեքի կանվեք սրան։
Ana ana ana. Anuş. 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 Anuş can artık. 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 Hangi stasyon? Hangi stasyon Anuş can? İki ay evvel Asad Esten iki ay evvel. Çet matka yazdı hiç vade yazım desin. Bu mestesin. Bu mestesin Asa iş istesin. Şey uğur işine şey desin. Asa gönem günü kacarsa bu mestesin. Uğur işine istesin. Mamayı. Mamayız. İmam onca mamustan alın mamayı. Mas mamayı seti kim diyor mamustan Davur inanım dese luma et amustan. Hangi stasyon Anuş can, hangi stasyon? Koske belmeş bir artır amustan satış mamayı set. Alo. Aha babcan. Hala. Bu hasılık? Bab de lav kağıt ha var. Dikin cemi küçü cana çi. Lav lav hima kalisin kalisin lav. Ha. Bab ben hasılın. Hasılın. Ver kalsın. Kavay. Kezlu ve arabot kanuk. Luisi Marti Cerni. Ziyan da var ya. Ay. Eğap. Çer kareli çe Cemil. Çirli çe sen. İnç. Ես քեզ մի պաչկա աղ տվեցի։ Էհա։ Տվեցի։ Դու չէր կարա մի լավսս ճաշը գտալ աղ քծերի տանտեր բլիթի մեջ։ Այ ինչ քսի։ Կա պաչկե մաղ տարդը գլիմ խմորի մեջ քսի։ Կտա։ Ես մի աղը չկա։ Ան հոմ բլիթի։ Իմ նուր պաչկը նեղացրել։ Կավա։ Ես չգիտեմ Ջեմիկ։ Լսում ես։ Էդ սաղի դանուշ դերը մայթ ախանդի ճակլի հագուկ չգցե որ էլ խեն երազի մեջ բանջի տեսնի։ Գցել եք, չէ գցե չգիտեմ։ Բարձրուհուս պիտի ամուսնացնես սոսիտ հետ։ Եղավ, մեկա որ աղել գցածելներ սոսիտ էր տեսնելու։ Բայց սոս ուրա։ Քայս ծովը գավ, իմանդը հիա։ Կարվան սարայի կարոտում։ Cemik can, martı kenarsın. Habersek. Gidelim sen olsan gidelim. Sırp sanki sen zihirazısı savur. Zaksit mart bu diyorlar ki oraya hansı pısa gelin. Sosik can ne sekelim. Cemik, basmayın, bartırı ki sosu et kalmışsın. Ha, gitmeyin Sosik can. Sırp sanki zihirazısı gelin. O sezor. Էլխանսիս, պիտի պսակեմ ես ուրում։ Հարգելի երիտասարդներ, մենք եկել ենք, որ օրինականացնենք ձեր ամուսնությունը։ Վերջապես կամուսնանանք։ Ես շատ կսիրեմ Անուշին, Անուշիս շատ կարգին աղջիկ է, զգացվի որ կարգին նորմալ ընտանիքից երեխա է, անող, տնող, չխոտ կեղածն ինչ է, դիկ էլ չում։ Ուրեմն եկեք սկսենք զաքսի արարողությունը։ Այդ արեք։ Կա չի կայրը պակ պեկ էլ էլ։ Այդ ատացի չի կկար պակ էլ։ Ես կան հուսված եմ որ։ Հայ, ուրեմն մեր պայմանը հեջ, հա։ Հատիկ ինձ եմ, ահ, ընտրում եմ այս մարդկանց դուրս, հրավիրեք, որպեսզի չխանգարեն զաքսի արարողությանը։ Հայդա, հայդա։ Ոչ մի արարողությունը չենք խանգարում։ Բերելը գերելը գեցի գեցի։ Աղջիկ ջան, քո ցերը ցանոթ է։ Գրնա պատա ինչ որտեղ եմ հանդիպել ինքի դերը։ Ես բերան, բերան ասի սուս մնա։ Ձեր մի խանի, իգին ջան, կարող է բախինի որ մենք եկու խաղեր խաղու։ Լսի, ինչ ես անընդհատ նեռվային ասում, չլսեցիր, որ ասում եմ ուզում եմ սոսին այդ բարձրու հետ ամուսնացնեմ։ Ես էլ կասեմ, որ չիննի։ Դե ես էլ եմ այդ ասում։ Չեմ հասկանում, ինչ ես անընդհատ ինձ վիրավորում, իբր թե դու շատ լավ ես խաղում, հա։ Գիտեք, ես ուզում եմ ախալը պսակեմ քսե խաղանքը։ Տիկին Ջեմա, ես ախրել եկին, բերան բերան ասի,
դու մի արի, այդ աղջկա տեղը փուշ մի արա, դու մնա տանը, իգին ջեման գլխի կլնի, որ մենք եք ու խաղ ենք խաղում, իսկ ինքը չլսեցեք, ավասի, որ առանց դրա էլ այդ պարով չատուի ձեռը կրակնանք է աղջիկս։ Այ, մի չխայնացեք, հայ, իմը կինը մի բան ասեց։ Չհասկացա, ինչ ես ինձ ամեն անգամ վիրավորումը բոլորի ներկայության բանը դատնս եմ անցնում։ Քսիկ Անուշի մեջ է։ Չէ, հեչելի մաման չի, չէ։ Չէ, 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 մամ ջան, Անուշի մաման չի։ Անուշի մաման որ լիներ, ես մարդը պիտի Անուշի պապա լիներ, բայց ես մարդը հեչ Անուշի պապայի նման չի։ Ճիշտ է, պեխելով ինչ-որ ստալի ները։ Բտրեք ծիկլը, եսիկ Անուշի պապան է։ Սիպա, հնձի իշուտ է կտրեք, հա։ Կեցի մե, սե, հապա, բայն Սուրբ Սարգիսն չի ինձի խապեցը։ Կրը պատայի Սերոշնի խոպե։ Սերոշը, յա։ Սերոշ, կաուր անելիք։ Լավ, յավաշ։ Լավ, դու պարզեք, մենք գնանք, հա։ Հելը հեջ մեկը տանի չխան, տեղի չխանսի վելը, կեցի կնա։ Սերոշը, կսե սովես, հա։ Եսի մերդելու սորը չի դայմ, կրսի Սերոշ! Կիկին ջեմ, ես իմ ազեզ ամեն ինչ կպարձադրեմ։ Ես սմի, դու կամ էն բատքի մանակրը Սերոշ, այս ես! Տիկին լուսիկ չեիք կարող ձեր բերանը մի քիչ փակ պահեք։ Չեք տեսնում, որ իմ աղջիկն արդեն ամուսնացած է։ Դուք ձեր բերանը փակ պահեք, տեսոք ինքը, իրա գեշ աղջիկը։ Ալի, Սուրբ Սարգիս, ալի քո փողնո տարու փոս, ալի լան։ Քիպիլիգան։ Սերոշ, հելը մետիր, դիր ձերկ դիրել, հմ, ջեմիկս, ախր, թմբիլ… Քիպիլիգան, դիկսը։ Սերոշ ջան, դու խով։ Պաստորեն, Սուրբ Սարգիսն ու քո ջարդաձեռքը մի ռազմերի են, հա։ Լավ, Սերոշ ջան։ Ջեմի, Ջեմ ջան, մենք էստեղ ավելորդ ենք, գնանք էլի, հա։ Համել, չէ, էլ պետ չի, սոսը թող չամուստանա բարձրուկի հետ, հա։ Չէ, Սերոշ ջան, չէ, հեչ էլ ավելորդ չեք։ Համի գտեստիկ թե Ջեմիկին խապելը ինչ կատաստրոֆիկ հետևանքներ կգնահում էր ես համար։ Մեկ էգուս, հետը թապկուտակ սպես, մեկ էգուս, մեկ էգուս, կարհայդին ձերգեք, կարհայդին մեկ, հետը ժաշկուտակ սպես, իրեք, մեկ սիխրոն էրեք, սիխրոն, հետի կարվեցտե, հելը սրջը պխաստաշե, հելը ճանինաշե, ինչ կուզեք սեք, սոսիկը սու Անուշս ամնելավը կչպխերը, բս շկոլա է, շկոլա։ Մերսի, մամ ջան։ Հանեք նինա ռե նինա, ժանեք նինա ռե նինա, այ նինա, ժան նինա կապ, ժան նինա, հանեք նինա ռե նինա, ժանեք նինա ռե նինա, հայ, սոսիկ ջան, մեզ սոլում ըգի, հայոց երկենքով անցեք, հավքեր ինք սիրուն։ Սոլոն, սոլոն, այդ դուք ինձ բարև, տալեք դեպի տուն։ Մի ծրիակ է ունի, գերիք չէ, մեր տում։ Մենակ չի ջղայնա հարս։ Ջայնիկա։ Հավայ, ոմ է, ոմ է, այրոբիկակ եմ էիք, հա։ Ես դանը մենակ դուք չեք ապրում, է։ Քույր եղբայր ենք բարձել, աչքիս քուր աղբերել բաժանվելու։